Պարոն Միրզոյան, առաջի հարցը այսպես կոչված խաղաղության պայմանագրի գործընթացի մասին։ Դուք դա ձեռք բերեցիք, նկարագրեցիք որպես մեծ ձեռքբերում, թշնամու խմբագրության հետ համաձայնվելը, չգիտեմ ինչու եք համարում մեծ ձեռքբերում, բայց եւ այնպես, ինչի ենք մենք դրա մասին իմանում թշնամուց, այլ ոչ թե Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունից։ Արտգործնախարարությունից իմանում ենք 2 ժամ հետո։ Երկրորդը դա գործընթաց է, այդ գործընթացը այդ վայրկյանից, երբ Ադրբեջանը հայտարարեց, որ դուք համաձայնվել եք իրենց կետերի, վերջի երկու կետի խմբագրության հետ, ինչքան է առաջ գնացել։ Մյուս հարցը ՀՀ-ԵՄ գործընթաց։ Այս գործընթացը այն վայրկյանից ի վեր, երբ քննարկվեց այդ օրենքը Ազգային ժողովում, մինչև այս վայրկյանը, քանի օրենքը որ քննարկվեց, այս վայրկյանից մինչև այս վայրկյան, ինչքան ենք առաջ գնացել։ Սան ավելացնենք վերջի անակնկալը Գերմանիայի դեսպանատնից, որտեղ վիզաների ձեռքբերման գործընթացը համեմատաբար տանելի է։ Հիմա ինչա կատարվում վիզաների կենտրոնում, կարծում եմ ձեզ շատերն են ասել, դա կատաստրոֆա է։ Եվ մի հարց, քանի որ այդ հարցը տրվեց երեկ, ճիշտ է, փակ նիստում ուժային կառույցներից մեկի ներկայացուցիչներին, չգիտեմ ինչքանով կարող եմ հիմա բարձրաձայնեմ, բայց եւ այնպես, հունվարին կնքված պայմանագրում, փաստաթղթում վերջի օրերին Բլինկենի հետ կետ կար նաև հրապարակված սահմաններին, ամերիկացիների ներկայության, անվտանգության ապահովման եւ այլն։ Եվ խորհուրդ տրվեց այդ հարցը ուղղել ձեզ, ես հիմա այդ խորհրդին հետևում եմ, հարց ուղղում եմ ձեզ։ 6 ամիս համարյա անցել է, այդ ստորագրման վայրկյանից մինչև այս վայրկյան, երբ մտաք այս դահլիճից ներս, կոնկրետ ինչ քայլեր են նախաձեռնվել։ Շնորհակալություն։ Հա, մեկ էլ եթե կարելի է մի հարց էլ, իսկ մի քանի անգամ լսվում է Մինսկի խմբի կառույցների լուծարում։ Ինձ կխնդրեի Մինսկի խմբի գոնե 3 կառույց նշել։ Երեք են սա։ Հա։ Գոնե չէ, երեք են։ Այդ երեք կառույցները եթե կարելի է նշեք էլի, որտեվ գործող նախագահի անձնական ներկայացուցիչը Մինսկի խմբի կառույց չի։ Եթե դա էլ նշեք, նշեք, խնդրում եմ, ԵԱԿ որևէ փաստաթուղթ, որը այդպես սահմանում է։ Մինսկի գործընթացի կառույցներ ասելով, պարոն Խաչատրյան, եթե ուզում եք դուք ցույց տաք, որ ես լավ չգիտեմ Մինսկի գործընթացը ինչ է, չեմ ուզում հասկանամ։ Պարզ է երեք բանի մասին է խոսքը, էլի, երբ որ ասում ենք Մինսկի գործընթացի կառույցներ։ Մինսկի խմբի ուրեմն համանախագահությունն է, անձնական ներկայացուցիչն է, ունի չունի ընդհանուր տրամաբանությունն է։ Եվ, հա, HLPG-ն մի քիչ դժվար է բացել, չեմ կարա բացեմ, հա։ Դե լավ, չունի, չունի։ Հիմա քննարկվում են այդ կառույցները, այդ մեխանիզմները։ Հիմա, պարոն Խաչատրյան, գաղտնիք չկա այդ բանի, Միացյալ Նահանգների հետ կապված, դուք վարանումով ասեց, ես վերջից եմ գալի, հա, հարցերի։ Գաղտնիք չկա, եւ կարող ենք բաց խոսել այս մասին։ Խոսքը մեր սահմանային, ուրեմն, անցման, սահմանային անցումը վերահսկող մեխանիզմների, մեր հնարավորությունների ընդլայնումն է, լավարկումն է, այսինքն, չգիտեմ, խոսքը տեխնիկական գործընթացների մասին է եւ հայ սահմանապահների կարողությունների կամ սահմանապահ ծառայության կարողությունների ընդլայնումն է։ Այլ բան դրա տակ, գիտեմ, մինչև մեկնաբանվեց, չգիտեմ, ամերիկյան սահմանապահների կամ սահմանապահ ծառայության ներկայություն, մասնակցություն որևէ կերպ մեր սահմանապահ ծառայության, խոսքը դրա մասին չի։ Այդ խումբը դեռ չի ժամանել, բայց հասկանում եք, խոսքը պրոցեսի մասին է, որի միայն մի հանգրվան է, այդպես մեծ, ուրեմն, քննարկման առարկա դարձավ։ Վիզաները, ուրեմն, Եվրոպական միության անդամ երկրների կողմից մեր քաղաքացիներին տրվող վիզաների տրամադրման կամ հերթագրման կամ հարցազրույցների, ուրեմն, գործընթացը իսկապես մտահոգիչ է։ Մենք այս հարցը մեր ԵՄ անդամ երկր գործընկերներին, նրանց, ովքեր ներկայություն ունեն Երևանում առնվազն, մշտապես նրանց ուշադրությանը բերում ենք։ Հնչում են տեխնիկական պատճառաբանություններից վերջացրած մինչև ֆինանսական դեպքեր կան, ընդունում ենք հայկական, օրինակ, չգիտեմ, դիմողի դժգոհությունը, դեպքեր կան, ու բայց բացառիկ է սա, կանոն չեմ կարող դարձնել, որ մենք չենք կարծում, որ մեր քաղաքացու նկատմամբ, օրինակ, հարգալից վերաբերմունք է դրսևորվել։ Դեպքեր էլ կան, բազմաթիվ դեպքեր էլ կան, կամ եթե կուզեք, դեպքերի մեծ մասում առնվազն մենք առարկություն չունենք, հիմա այդ են իրենց ընթացակարգերը եւ իրենց որոշելիքն է վերջնական առումով։ Բայց ընդհանուր առմամբ հարցի, ուրեմն խնդրի լեգիտիմությունը եւ խնդրի գոյությունը ընդունում եմ, եւ առաջին անգամ չի, որ արտգործնախարարը ասում է, որ այս հարցով մենք մեր ԵՄ գործընկերների հետ աշխատում ենք։ Դրա լավագույն լուծումը, եթե կուզեք, մեծ հաշվով վիզաների ազատականացման գործընթացի արդյունավետ եւ հնարավորինս արագ ավարտն է։ Ստեղ էլ գաղտնիք չի, որ Հայաստանի Հանրապետությունը իր բաժին գործ ունի անելու, միայն ԵՄ դաշտում մնացած որոշումը չի, սկսած բիոմետրիկ կենսաչափական անձնագրերի նորմալ համակարգի ներդրումից վերջացրած բազմաթիվ այլ հարցերով։ Օրենքի մասին խոսեցիք եւ ինչ է արվել մինչ այժմ։ Եթե դուք նկատի ունեք, արդյոք Հայաստանի Հանրապետությունը դիմել է ֆորմալ է դիմումը Եվրոպական Միության անդամ դառնալու, հանձնել է Բրյուսելին, թե ոչ, ապա ոչ, այդպիսի դիմում Հայաստանի Հանրապետությունը չի հանձնել։ Եվ ամենավերջում անդրադառնամ ձեր կողմից ամենասկզբում հնչեցրած հարցին՝ թշնամու հետ պայմանագիր։ Նախ, պարոն Խաչատրյան, ես ձեզնից միշտ ստացել եմ որպես շատ կիրթ եւ տրամաբանող մարդու տպավորություն եւ չեմ կարծում, որ ձեր համար գաղտնիք է, որ խաղաղության պայմանագիր բոլոր ժամանակների, բոլոր ժողովուրդների պատմության մեջ խաղաղության պայմանագիր կնքել են թշնամու հետ, հակառակորդի հետ, որոշակի ռազմական հաճախ գործողությունների, պատերազմների ավարտից հետո։ Հիմա ասում եք, չէ, չէ, դա լավ մի քանի շերտ ու երանգ ուներ ձեր հարցադրումը։ Հիմա ասում եք, որ ինչ ձեռքբերում է թշնամու հետ, ուրեմն թշնամու պայմանների ընդունումը, գիտեք, այնուամենայնիվ, ինչքան էլ որ բացասական տրամադրված լինեք կամ ինչքան էլ որ փորձեք որևէ հիմնավոր, անհիմն, կապ ունեցող, անկապ առիթ օգտագործեք քննադատելու կառավարությանը, գոնե չի կարելի ժխտել, որ խաղաղության պայմանագրի տեքստի համաձայնեցումը մի տեքստ, որի շուրջ եւ Հայաստանը, եւ Ադրբեջանը ասում են՝ մենք այս տեքստի հետ համաձայն ենք։ Իսկապես շոշափելի ձեռքբերում է եւ նույնիսկ չստորագրված վիճակում միայն փաստի հայտարարմամբ իսկ որոշակիորեն Հայաստանի Հանրապետության անվտանգության աստիճանի բարձրացում։ Հիմա, բայց ես ավելի առաջ գնամ, կանխազգալով մեր եւ ձեր միջև արդեն քիչ-քիչ ծավալվող կռիվը, լավ ավանդույթների համաձայն։ Այս մասին ով խոսա, խոսա, պարոն Խաչատրյան, գոնե դուք պիտի չխոսաք։ Եւ ես կարող եմ ասել ինչու։ Դուք ներկայացնում եք մի քաղաքական ուժ, որը 1918-20 թվականներին ինչքան ուժ ուներ, ինչքան հնարավոր էր, վատ պայմանագրեր կնքեց հարձակվող թշնամական Ես եմ ասել, այս դա միկրոֆոնը ինչ է անջատել։ Իշխանության ձայնը կտրում է։ Ահա, կտրեք, կտրեք։ Լսվեց, չէ՞, բայց այդ որ ես աս միկրոֆոնը կար, որ ասում էի Դաշնակցությունը խոսալու իրավունք չունի։ Մի հատ էլ եմ կրկնում։ Պարոն Խաչատրյան, Ալեքսանդրապոլի պայմանագիր, չգիտեմ, հիմա ոնց է դուք էլ եկեք չկռվենք։ Դուք չունեք փաստարկ եւ խոսալու տեղ։ Համեցեք արձագանքը։ Պարոն Միրզոյան, ես մի անգամ եմ մանկապարտեզում կողքի աղջկա մազն եմ քաշել։ Հուսում եմ չեք ասի, որ դա ինձ զրկում է հարց տալու իրավունքից։ Հայաստանի Հանրապետությունը ստեղծվեց Բաթումի պայմանագրով մոտ 12,000 քառակուսի կիլոմետրի վրա, հանձնվեց բոլշևիկներին մոտ 30,000 քառակուսի կիլոմետր տարածքով։ Իսկ այդ ընթացքում ինչքան էլ կապ չունի, սկսվեց 12 Զրոյից Այսքան ծիծաղալու բան ասի, պարոն Նազարյան։ Սկսեց 0-ից, 12-ով ֆիքսվեց, 30-ով հանձնվեց։ Դուք որ առաջի փոխվարչապետ էիք, հանգիստ գնում էիք Ստեփանակերտ, որովհետև 42,000 քառակուսի կիլոմետր այն տարածքը, որ հանգիստ գնում էիք։ Հիմա Հայաստանի ինքնիշխան իրավազորության ներքո գոնե 28,742 քառակուսի կիլոմետր, այսօր ձեր իշխանության ներքո 200 քառակուսի կիլոմետրով պակաս, եւ կար Արցախի Հանրապետություն 12,000 քառակուսի կիլոմետր ինքնիշխան իրավազորության ներքո։ Բայց ձեր հարցերին պատասխանեմ, չկռվենք։ Ուրեմն ֆիքսենք։ Ամերիկացիների հետ մոտ 5 ամիս առաջ ստորագրել եք փաստաթուղթ, դեռ չեն ժամանել եւ դեռ ինչ է արվել, որևէ պատասխան չնշվեց։ Վիզայի ազատականացման հետ կապված քննարկում եք, բայց ոչ մի լավ բան դեռ չկա։ Ես առաջի Շենգեն, դեռ Շենգեն չէր, գերմանական վիզան 96 թվին եմ ստացել։ 5 օր ա տևել։ Դիմումը ներկայացնել, գնալ հարցազրույցի, գնալ անձնագիրը վերցնել։ Այսօր հիմա բոլորով ստեղում ձեռը հեռախոս կա, մի հատ փորձենք որևէ վիզայի կենտրոն, որևէ երկրի համար փորձենք ժամադրություն ստանալ։ Տեսնենք, քանիսս, այսքանիցս կհաջողի։ Որևէ արդյունք ոնց որ թե չկա։ ԵՄ գործընթաց ես չասեցի դիմումը ներկայացրել եք, թե չէ։ Ես ասել եմ, օրենքի ընդունման վայրկյանից մինչև այսօր ինչ որ քայլ արվել է, թե չի։ Դեպի համզաչիման։ Օրենքն ասում է ԵՄ-ի հետ, ԵՄ-ի հետ դեպի բանը, դեպի Եվրոպական միություն։ Լավ, դեպի անդամակցության գործընթաց Եվրոպական միությանը, դե այդ ուղղությամբ, դեպի Բրյուսել։ Լավ, ինչ քայլ է արել։ Օրինակ ես մի անգամ թռել եմ Բրյուսել։ Այ տեսեք, իսկ գիտեք ինչքան չվող թռչուն կա, որ չվում թռչում է։ Հիմա պետք է արդյունքի մասին խոսանք։ Հիմա եթե տենց պետք է խոսանք, տենց խոսանք։ Եվ երկրորդը, խաղաղության պայմանագիրը էլի մի հարց կար։ Ինչի ենք մենք դրա մասին իմանում Բաքվից։ Եվ երկրորդը, կար նույն ծրագիրը, որ նայում ենք, օրինակ կառավարության այս տարվա, որը ներկայացրել էիք նախորդ տարվա կատարողականի հետ կապված, ասում եք երկու կետ ենք ներկայացրել, Ադրբեջանը, սպասում ենք Ադրբեջանից պատասխանին։ Ադրբեջանը չպատասխանեց, դուք ընդունեցիք ադրբեջանական շարադրանքը, այդ տեքստը, դրա մեջ ինչ քաջություն կար, դա ինչով է նպաստում մեր անվտանգությանը։ Իրանք շարունակաբար կրակում են, երրորդ զինվորական օդանավականն են բացել մեր սահմաններին, զենքի գնման ծավալները աճել են։ Ադրբեջան, Թուրքիա, Պակիստան զորավարժությունների ինտենսիվությունը աճել է։ Ինչով ենք մենք մեզ ավելի ապահով զգում, քան թե մինչև այն վայրկյանը, երբ այդ երկու կետերը համաձայնեցված չէին եւ Ադրբեջանը չէր հայտարարել, որ Հայաստանը եւ Ադրբեջանը համաձայնվել են այդ երկու կետի եւ վերջնական պայմանագրի շուրջ։ Պարոն Խաչատրյան, ընդհանրապես չեմ խուսափում, ասենք շարունակենք խոսակցությունը, եթե պարոն Խանդարյան հնարավորություն տա, մի հատ է արձագանքենք, մի հատ է, այսինքն ես եթե որևէ բանի չեմ անդրադառնում, հանկարծ տպավորություն չլինի, որ թեմա կա, որի շուրջ խուսափում եմ խոսալ։ Օրինակ, որ ասում եք, որ մենք ստացանք այսքան, ժառանգեցինք այսքան, դուք էլ հանգիստ գնում էիք Արցախի Հանրապետություն։ Որ ասում եք Արցախի Հանրապետություն, մի հատ խնդրում եմ, կասեք ինչ նկատի ունեք։ Կարաք հետո կարաք գնաք մամուլի ասուլիս տակ, եթե նույնիսկ պարոն Խանդարյանը չի։ Ես ուղղակի ասում եմ իմ տարակուսանքը, այսինքն նայեք, դուք տենց հպարտ դեմքով ասում եք Արցախի Հանրապետություն, Արցախի Հանրապետություն, բայց մի հատ կարաք ասեք, կար Արցախի Հանրապետություն ձեր համար գոնե։ Դուք երբ որ իշխանություն եք, կար ճանաչված Արցախի Հանրապետություն։ Ձեր պատասխանը ակնհայտ է, չէ։ Սա ինձ ստիպում է ենթադրել, որ սա սովորական քարոզչական են հնարքներից է, հայրենասիրականի անվան տակ սիրուն փաթեթներից, որի տակ դուք լրիվ ուրիշ բաներ եք պայմանականորեն վաճառել Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Հետևաբար, կրկին այս արտահայտությունը ես հա ասում եմ, հալվա, հալվա ասելուց բերանը չի քաղցրանում, որ դուք շուշուտ ասում եք Արցախի Հանրապետություն, Արցախի Հանրապետություն, ճանաչեիք այդ Արցախի Հանրապետությունը, հետո էլ կասեք, հետո օրինակ ասում եք մենք ձեզ թողել ենք 42,000 քառակուսի կիլոմետր, ես հարցնում եմ ինչ Հայաստանի Հանրապետություն, Դե տենց հա, դուխով ասեք հա, որովհետև էդ էլ էր տարբեր, մի րոպե։ Դրա էդ էլ էր տարբերակ, ասել չենք ճանաչում Արցախի Հանրապետություն, այդ սախ հիմա ճանաչում ենք Հայաստանի Հանրապետություն։ Ախր դուք ոչ են եք արել, ոչ են եք արել, ոչ լուծման եք գնացել, ոչ հայտարարել եք դա հանրապետություն անկախ, ոչ հայտարարել եք Հայաստանի մաս, ոչ զիջել եք, ոչ չեք զիջել։ Ուղղակի անվերջ, անսահման ձգել եք ստատուս քվոն, իմանալով, քաջ իմանալով, որ դա մի օր պայթելու է այս ժողովրդի գլխին։ Եվ էլի պատահական չի, ես ուզում եմ հիշեցնեմ, 2018 թվականի դեմոկրատական ոչ բռնի թավշյա հեղափոխությունից հետո, երբ որ մենք նոր-նոր ձևավորում ենք իշխանության մարմինները, երբ որ նոր-նոր առաջնահերթություններ ենք սահմանում, փորձում ենք իրականացնել, ես հիշում եմ այդ օրերին այդ բան լայնածավալ վայրահաչը այն մասին, որ հեսա սրանք հողեր են տալու։ Մենք էլ այնքան միամիտ էինք, որ այդ ժամանակ սի գլխի էլ չէինք ընկնում, ինչի մասին են խոսում, էս ինչ աբսուրդ մեղադրանքներ են հիշեցնում։ Ես սա ինչի եմ ուզում ասում։ Ուզում եմ ցույց տալ, որ դուք լավ էլ իմացել եք, որ այդ մի օր պայթելու է։ Եվ հետեւաբար իմ համար, սա ձեզ անձնապես չեմ ասում, չնայած համարձակություն ունեմ ասելու, որ նաև կարծում եմ անձնապես էլ մաս եք այդ ամեն ինչի։ Իմացել եք, որ այն գիծը, որ ոչ մի հստակ բան չեք արել, եւ իմացել եք, որ դա մի օր պայթելու է ժողովրդի գլխին։ Եվ այդպես էլ եղել է։ Ցավոք սրտի մենք եւ հայ ժողովուրդը եւ ես անձնապես չենք ունեցել բավարար խելք, քաղաքական հասունություն, քաղաքական միտք, եթե կուզեք, ժամանակին ճիշտ կողմնորոշվելու, գլխի ընկնելու եւ գնալու զիջումների, գնալու լուծումների։ Ասում եք ինչ, այդ երկու պայմանագրին վերադառնալով, ինչ երկու ինչը ձեզ ստիպեց այդ երկու կետի շուրջ, վերջին քննարկվող երկու կետի շուրջ էլ համաձայնության գալ։ Ասեմ, պարոն Խաչատրյան, չնայած վստահաբար չեք կիսի, բայց կապ չունի, դրանից իմ պատասխանը չի փոխվում։ Ուրեմն եկավ մի պահ, երբ մենք մտածեցինք, որ հետագա ուրեմն բանակցությունները մնացած քննարկվող ձևակերպումների շուրջ քիչ հավանական են, որ կտան ուրեմն ցանկալի արդյունքներ, եւ կստացվի մի իրավիճակ, որ հետագա քննարկումները, որոնք կրկին աղոտ հեռանկարով քննարկումները, ուրեմն հարցականի տակ կդնեն արդեն իսկ համաձայնեցված շատ էական ուրեմն ձևակերպումները, եւ այդ պատճառով նաեւ մենք վերջին գործողություն, որ արվել է, մենք հայտնել ենք վերջին տարբերակի, վերջին առաջարկի շուրջ մեր ուրեմն համաձայնության մասին։ Սովորական բանակցություններ, ցանկացած բանակցություններում վերջում մեկը ասում է, լավ, այս վերջի ասածդ բան է, ընդունելի է, եւ այդտեղ տեղ է ունենում պայմանավորվածություն, պայմանագիր։ Մեր դեպքում պայմանավորվածություն տեքստի շուրջ տեղի է ունեցել, ստորագրությունը դեռ չէ, բայց հուսանք առաջիկայում դա էլ կլինի։